Պարոն Աղաբեկյան, մենք ձեզ պատահաբար Գորիսում հանդիպեցինք, պարզվեց, որ դուք տունը այրելուց հետո տեղափոխվել եք Գորիս, ժամանակավոր եք տեղափոխվել, թե հիմնական։ Բնականաբար ժամանակավոր, միշտ ես իմ տունը ներքը կառուցեմ, տեսնամ ինչ պայմաններում կամ այդ մեր բարեգործների կամ մի խոսքով տեսնակերին նորից կվերադառնամ այն գյուղը, որտեղ ես ազատագրել եմ, ինձ քաղաքում անելու բան չունեմ։ Այն գյուղն է իմ հոգեբանությունը, իմ կյանքը, իմ ամեն ինչը այն գյուղն է։ Ես այն գյուղով եմ ապրել։ Իմ պատանեկությունը սաղին գյուղում եմ թողել, իմ երիտասարդությունը ու ես սնվում եմ իր գյուղով։ Բրոշ ժամանակավոր տեղափոխվել եմ, ընտանիքս բերել եմ, նորից էլի տեղափոխվելու եմ նեղ։ Պարոն Աղաբեկյան, ձեզ որ քնչական էին տարել, ձեր համ առողջական վիճակներ վատ, համ ձեր նկատմամբ վերաբերմունքներ շնչ անմարդկային, ու հետո ձեր հարցազրույցը դարել էր համարցանցի ամենադիտված երևի թե նյութը, ոնց ստացվեց, որ հայը հայի նկատմամբ նման վերաբերմունք դրսևորեց, դուք սպասում էիք, որ ձեզ կարող են նման կեր բերման ենթարկել։ Իհարկե ոչ, իհարկե ոչ, ես դաժե այն չէի սպասում էր մեր տղաներին էլ էզի վերաբերմունք ստամ կամ նման հրամաններ արձակային, որ էզևի ստորացնելու պիտի բերին, ինչի համար։ Մարդ հրալա հանցանք իրա հանցակի համար, թե իրա պատիժը ստանա, բա ստորանալը որնա, մարդիկ պիտի ուղեղով մտածեն, հետո խոսան, չի հայտարարություն են անում, սա համացանցով իրանց հայտարարությունն են անում, պիտի մտածեն, հետո ասեն, պետության ներկայացուցիչներին, պատգամավորներին, խիստ ստորացնեն, ինչի համար ստորացնեն։ Հու ինչ խուլիգանություն արալա, թե իրա խուլիգանության համար պատժվի, կան ինստանան երոնեն բերեն հիվանդ վիճակում, բա սրա պատասխանը ոնց հատալու, թե միատ ներեղություն են ասիլու, ես կուճի մարդ եմ, ես հարգանքի մարդ եմ, չի կարելի, նման պեներ անում չեն, պիտի պատար ուղեղով մտածեն, այն մի մեր բարբարա մի զրուսկայի անվորո գլուխ իրավիճակում դինեն վեջելի լույթներ ունենա, պիտի խելքը ոչ տարիքի մեջ ա, ոչ բոյի մեջ, ոչ քաշի մեջ, խելքը գլխի մեջ ա, պիտի իրա ռեստարտ ու իրա գլխում անի, կխնդրի, որ ամեն մի խոսք, որ ասում են, մտածեն, հետո ասեն, վեր հետո չզղջան կամ պատասխանատվության չենթարկվեն, եթե իհարկե օրենք գործում ա։ Հիմա ձեր գործը խուլիգանություն է, չէ՞, ձեզ այդ քրեական հոդված։ Ցավը տանեմ ամեն ձևի, իրենց ինչ կա, հեսի առավոտ կարող ամի հոդվածել կպցնեն, ասեն, սենց կամ նհենց, հա, իբրև խուլիգանություն ա, իբրև ես սենց եմ մրալ, նենց եմ մրալ, բայց իրականում ես ոչ մի բան չեմ մրալ, խիվրեն գյուդում չեն, հորինց բերման ենթարկեցին, ինչի համար, տեղաշուր ասեքին հնեցին, պիրեցին տարան, բայց որ եթե արալ եմ դե մեկ սեղիս ազատ հորեմ կաղնաս, մեկ ինձ հայր պակի տակ պահալին, բա սրա պատասխանում հուպի դիտա, հեսա ժամանակակյա եվ տրամասին էլ կխոսանք։ Իսկ ձեզ Գորիսից են տարել, ես ճիշտ եմ հասկան, որ դուք էստեղ եք ապրում, չէ, հիվանդ եք եղել, էստեղ եք եղել, անգամ չեք մասնակցել այդ միջոցառումներին, հա, դիմավորելու։ Ասեմ, բանը ինձ տուն չունեմ նեղ, ես տեղափոխվել եմ, եկալ իմ հայրական տանն եմ ապրում, հիմա մորոսն հետ իմ հայրական տանն եմ ապրում, բանը առողջությունս դե այս վիրուսներից, բանից ոչ մենի հիմա քայքայվալ առողջությունս, է, այդքան դիրքերից եկած, բան ես չեմ գիտեմ, հեպ, շեղ, հինձևի մեջ հիվանդությունս էր բերել, ջերմության մեջի պարկած, առավոտ շուտ, կանուխ երենքս ա եկալ, հսալ միշո մեր մղակը ինձ բերման ենթարկալ, ես հսկացալ եմ ինձ ինչի համար են տանում, ես ասեմ ես չկամ, բայց հիմա եկալ են ինձ տանում են, այդ մարդկանց հրաման տված ա բերել և վերջ, իրենք եկալ չեն տեսնան ես մասնակից եմ, թե մասնակից չեմ, երկալալ բերյալ հսրալ միշո հետ է քնչական այդ քանթատրոները խաղրալ իմ կլխին։ Հիմա ինչ եք կարծում, ձեր գործը կարճելու են, կա հնարավորություն, որ գործը չկարճվի, գնա դատարան կամ դատավճիռ անգամ լինի, վախենում եք տենց հեռանկարից։ Ինչից աթու իրենք վախենան, հսկանում, ես ցավ տանեմ, այսօր գիտությունը ինքան զարգացած աթոպերին հայր ու տեսակի կամայրիակա փողոցներում, այդ մեր տարածներում, բայց ես ասում եմ, մի շաբաթից ավել տնից դուրս չեմ եկալ, ես բուժման մեջ եմ իրալ, ես մկին եմ ասում, այսօր իրեն գիտում չեմ, որ իրականում ես չեմ իրալ, պրոստը պերալ են էլի, մտածում են, հունց կարող ա ես նեղ չինեմ, հունց կարող ա ես ձևի, թե իմ ակտիվ գործունելության համար ես չեմ ընդունում, աղբեր, ես պարզ ասում եմ, իմ ըրածիս հետի ես պահանջող մարդ եմ, դեմեմ ու սյո, պրծավ։ Հիմա որ պաշտ… Իմը տասիրակերպը ուրիշ ա, իմը հայրենասիրությունն ա, ես այսքան հել եմ հեսը կկյա ժամանակը կտեսնակ, էլի տեսնակ էլ ինչ են Սյունիքի կլխին ուզում խաղանեն, եթե այդքան նյութերը տամեն, այդքան ասում են Սյունիքում էս ա կատարվելու, էն ա կատարվելու, այսքան ազգադապեն, այս պետության կողմից մեկը ինի վեճ վեր տինի հերկիասի նման պեն չկա, կամ են օրը մեր սահմաններում վերցուց են տամ հինչ իրավիճակա մեր գնդապետնա կամ գյումչեմ հինչ պեներ էլի, հա, մեկը չկար, որ կար Թուրքիի հետ սովորական զինվորը պիտի դուսկյա կամ ավցերը դուսկյա կամ գյուղապետը դուսկյա կամ համայնքապետը դուսկյա, ես մենք շեղ հսանք, ես ինչ որի, հորա մեր պետականությունը,
հոր այդ թուրքերին այդ պայնամոտ դուսեկող մարդիկ հորեն չկան ախպեր, հես է սենց անտերության հոտա նորից էլի պչում ասեմ իմանաս։ Իսկ հիմա որ հաջորդ անգամ Փաշինյանն եկավ Սյունիք, արդեն Քարոզարշավի շրջանակներում էլի սյունեցիները տենց դիմավորելու են, հնա կարող է որ այդպես լինի։ Ա թողքյա հարցերին պատասխանի մի տեսնամ կրալու ասի, այնքան իրեն դեմը հարցեր դինեն եղած իրավիճակից, անցկացածից, ապագայից, այն կրալու ասի, չի կրալու, էլի խոսալու ասի, լվա չիրի թողաքին է, համոզված եմ ասում, ընդհանրին խոսալնա, իրենը խոսալա, գործը ոչ ինչ պանել չի կրալու անի, դե թողքյա տեսնակ։ Ես իմ տեղս եմ պատասխանտամ, ես մնացածի տեղը կարա չեմ պատասխանտամ, լյա հարցուղներ ամեկնել ես իմ, տեսնամ իմ հարցին ինք կարալու պատասխանի։ Այսօր ազգային ժողովում խոսելուց ասեց, որ Սյունիքի անվտանգության հարցը լուծված է, որ այստեղ է ինչպես պատերազմից առաջ։ Ինչ, բա, ա, Սյունիքի անվտանգության հարցը նոր է լուծված, Սյունիքը պոնի անվտանգ է, թռնոտի տալավ թույր կենանք են կեն։ Բա Սյունիքի անվտանգության հարցը լուծված է իրականում իրախի ռուսական դրոշտխում նոր քնում։ Խեչի հայկական դրոշավ թողումքին, ռուսի ատմասկի տակաքին, տա դուզ պեն է իհարկե ոչ, կու Հայաստանում, կու հողում ընտի ռուսի դրոշավ ես ֆռֆռում, տա դուզ պեն է տերնում, դե մինը դու ես կեզ հարց եմ տամ, դե ես հարցին պատասխանի, տա ճիշտ պեն է, դու Հայաստանում, կու վարչական տարածքում, կու երկիրում ընտ ռուսական դրոշ տակմանք ես, տա ճիշտ պեն է հարց կեզ եմ տամ, հիմա դու պատասխանի, դե ցավը տանեմ, տես հարց չէ, հետի այսենց լիքը հարցեր եմ տալու, ընդհանրին հարցեր, տեսնամ կարալու պատասխանի։ Ինչ եք կարծում Սյունիքում ընտրելու։ Ամեն մեկը թույլան տեղն ասի, ժամանակը կեկյած ցույց կտա, ես օրինակ չեմ ընտրիլու, ես չեմ ընտրիլու, մաքուր չեմ ընտրիլու։ Ինչի բայց, երբ որ չեք ընտրում ձեր ձայնը չի հասնում տեղ։ Ես իրան դեմ եմ ընտրիլու, ոչ թե չեմ ընտրիլու, այլ դեմ եմ ընտրիլու, ես չեմ ուզում, որ ինքը մեր երկրի վարչապետ լինի, իմ խոսքի իրանքն է, իմ ազատությունն է, ես այդքանը կասեմ։ Իսկ ո՞մ եք ընտրելու չեք ասի։ Դե ժամանակը կկահելեմ, տեսնա խինուկ մարդիկ դուս կգան էլի, դուս կգան։ Շատ բարի, շատ շնորհակալ եմ։ Բայց այդ խաչագողը, այդ բանը, Քավոր Պետրոսը, բան չէ, այդ շեդևր էր։ Հայաստանում դեռ նման որակի հայհոյանք, դրանք որ իրանք ոնց են խոսում, չէ, վերջին բառերն են ասում։ Հիշում ես տներս որ վառած եմ իրալ, ես ասել եմ ամեն ինչին իրանք են ստիպում, թող լեպենանի ժողովրդը լեպենի արժանացնեն։